Նույնական ասում քարտուղար։ Երկրորդ հարցը։ Հակոբյան, ո՞րն եք ներկայացնում երկրորդ հարցը։ Ուրեմն ներկայացրեք երկրորդ հարցը։ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի արտասահմանային սեփականություն հանդիսացող այն քարտուղարը հողամասը և դրա վրա առկա անասնաշենքը արտոկային կարգով օտարելու և մեկնարկային գինը պայմաններ հաստատելու մասին։ Խոսքը է Աշոս բնակավայրի Գրասարի գյուղի անասնաշենքի երկրորդ հաշվի ընկնող անասնաշենքի մասին է խոսքը, Հանգոյի գոմոցի։ Հանգոյի գոմը, հա։ Հա։ Ուրեմն պայմանները նախագծի ներկայացված է 388.78 հարյուրական քառակուսի մետր շինական մակերեսը, դրված է մեկնարկային գինը 1 միլիոն 500 հազար, այդ պայմանների մեջ է նաև մեկնարկային գինի 50% չափով նախագծել Այդ բան չէ։ Հա, մի խոսքով, Այսինքն 50%-ի մեկնարկային գնի կներեք մուծածերնին, որ աճուրդը իրականացնի։ Մեկնարկային գինը հայտարարվում է աճուրդի ժամանակ, մասնակիցները կամ եթե մի մասնակիցը կարող է մեկնարկային գինը վարի, երկուսի դեպքում սակարկում է։ Հա, պարզ։ Երկրորդ հարցի հետ կապված հարց կա։ Խնդրում եմ քվեարկել, ովքեր են կողմ։ Դեմ, ձեռնպահ, Թիվ 5, երրորդ հարցը։ Ստորագրություն է, Չի ստորագրեք, ստորագրեք, ամեն հարցի դիմաց։ Հավաքական նիստի Երրորդ հարցը։ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոտ ժամանակի 2022 թվականի տարեկան աշխատանքային պլանը հաստատելու մասին։ Հա։ Ներկայացրեք։ Հայերի ավագանի Իրավի ուշադրությամբ լսում եք։ Ներկայացնում ենք տարեկան աշխատանքային պլանում նախատեսված 2025 թվականի սուբվենցիոն ծրագրերը։ Ուրեմն ունենք 10 սուբվենցիոն ծրագրեր, ներկայացնում եմ առանձին-առանձին՝ Հայ Շիրակի մարզի Աշոտ համայնքի կարիքի համար կոմունալ բազմաֆունկցիոնալ տեխնիկայի ձեռքբերում։ Նախատեսված է պետություն համայնք 50-50% համամասնությամբ տեխնիկայի ձեռքբերումը, նախատեսված արժեքը նախահաշվային 37 միլիոն է։ Հաջորդ Աշոտ համայնքի Աշոտ բնակավայրի առաջին փողոցի, առաջին անցուղու և 5 բազմաբնակարան շենքերի վարկերի ասֆալտապատման աշխատանքներ։ Նախահաշվային գինը 119 միլիոն 427 հազար 700, նույնպես պետություն համայնք 50-50% համամասնությամբ։ Երրորդը Աշոտ համայնքի Կրասար, Սիզավետ, Սարագյուղ, Արտաշեն, Գոգովի, Բաշմուտ և Մուսալյան բնակավայրերի փողոցների տուֆ քարով սալարկման աշխատանքներ։ Նախահաշվային գինը 281 միլիոն 447 հազար 320 դրամ։ Պետություն 70%, համայնք 30%։ Նշեմ, որ այս սուբվենցիոն ծրագիրը արդեն պետության կողմից հաստատվել է, սպասում ենք մրցույթին։ Հաջորդը Հ. Շիրակի մարզի Աշոտ համայնքի Ծովամարտ, Կարմրավան, Զույգաղբյուր բնակավայրերի բնական գազի ներքին ցանցի կառուցումը։ 183 միլիոն 862 հազար 730 դրամ, պետություն համայնք մասնաբաժինը, պետություն 60, համայնք 40%։ Հաջորդը Աշոտ համայնքի Փոքր Սարյար, Կակաղասար, Թաշուկ, Սիզավետ, Զույգաղբյուր, Սարուկ և Արտոնի բնակավայրերում լուսավորության համակարգի կառուցումը։ 47 միլիոն 523 հազար 530 դրամ, պետություն 60%, համայնք 40։ Այս ծրագիրը նույնպես արդեն պետությունը հաստատել է, պետք է մրցույթը հայտարարվի։ Հաջորդ Աշոտ համայնքի Աշոտ, Մեծ Սեպասար, Ղազանչի, Զույգաղբյուր, Մուսալյան, Կրասար, Սիզավետ բնակավայրերում խմելու ջրագծերի վերանորոգման աշխատանք։ Ընդհանուր գինը 59 միլիոն 193 հազար 230 դրամ, պետություն 74%, համայնք 26%։ Հաջորդը Աշոտ համայնքի Թավշուտ բնակավայրի ոռոգման համակարգի կառուցման աշխատանքներ՝ 82 միլիոն 206 հազար 950 դրամ, պետություն 75%, համայնք 25։ Հաջորդը Շիրակի մարզի Աշոց համայնքի Աշոց բնակավայրի մշակույթի տան և Արտախուր բնակավայրի համայնքային կենտրոնների վերանորոգում, նախահաշվային գինը 72 միլիոն 419 450 դրամ, 50-50% համամասնությամբ պետություն համայնք։ Հաջորդը Շիրակի մարզի Աշոց համայնքի Աշոց բնակավայրում երկու բազմաբնակարան շենքերի տանիքների հիմնանորոգում, 39 միլիոն 600 747 դրամ, պետություն համայնք 50-50 համամասնությամբ։ Նաև ունենք 2024 թվականից հետաձգված ծրագրեր, որոնք շարունակվում են 2025-ին, դրանք են Շիրակի մարզի, ինչպես հաջորդը, որը հետաձգված ծրագրեր են, հիմա իրականացվում են, 24-ին սուբվենցիոն ծրագիրը դեկտեմբերին էր հաստատվել, աշխատանքները անհնար է իրականացնել, հիմա վերսկսվել են աշխատանքները Ղազանչի, Կոկովի, Ձուի Կապույտ, Ցողամատ բնակավայրերում խմելու ջրագծերի վերանորոգումն և վերակառուցման աշխատանքներն են, ինչպես նաև Շիրակի մարզի Աշոց համայնքի Սարապատ, Կակավասար, Ձորաշեն բնակավայրերի համայնքային կենտրոնների վերանորոգումը և արդեն կենտրոնական Աշոցքում գտնվող կենտրոնական հրապարակի ասֆալտապատման աշխատանքները, որոնք ընթացքի մեջ են։ Առայժմ այսքանը, եթե հարցեր ունեք, խնդրեմ։ Իհարկե, Երկրորդ շենքը որն է։ Մեկը շենքն է, մյուսը։ Եթե խոսքը վերաբերել է ջրին, ոռոգման ջրին, գազաֆիկացմանը այդ տարիներին, իսկ շենք-շինությունների վերանորոգման վերակառուցմանը 50-50։ Այսինքն շնորհակալություն, 53 ունա, հա։ Այս Հարաբերություն առաջարկում է։ Ես համ հարաբերություն եմ, համ առաջարկություն եմ, բայց խնդրում եմ քվեարկել, որովհետև եմ կողմ։ Չէ, չեմ քվեարկել։ Դեմ։ Ձեռնպահ։ Ֆիքսեք, ստորագրեք կամ ֆիքսում եք, չէ՞։ Չորրորդ հարցը։ Չորրորդ հարցը, Ինգեր Արտունյան։ Այո։ Եվ հինգերորդ հարցը։ Հա, ես ես։ Ինչտեղից եք գրել։ Հա։ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոց համայնքի ավագանու որոշման նախագիծը մշակվել է տեղական ինքնակառավարման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 18-րդ հոդվածի առաջին մասի 5-րդ կետի, Հայաստանի Հանրապետության բյուջետային համակարգի մասին, ինչպես նաև Հանրապետության օրենքի 29-րդ հոդվածի 5-րդ մասի, 33-րդ հոդվածի 4-րդ մասի և նորմատիվ իրավական ակտերի մասին օրենքների դրույթների համաձայն։ Շիրակի մարզի Աշոց համայնքի ավագանու 24 թվականի դեկտեմբերի 13-ի համար 103 N որոշման մեջ փոփոխություն կատարելու անհրաժեշտություն առաջացել է բյուջեով նախատեսված եկամուտների ավելացման և պահուստային ֆոնդից չնախատեսված ելքերի ֆինանսավորման համար։ Համայնքի բյուջեի եկամուտների բաժնում ավելացել է 1255 տոկուն պետական բյուջեից տրամադրվող նպատակային հատկացումներ, սուբվենցիաներ 7 միլիոն 692 հազար դրամ, հիմք ընդունելով կառավարության 27.12 ամիս 2024 թվականի 2060 N որոշումը, որով Աշոցքի մանկապարտեզ հողակին սոցիալական որոշ խմբերի մինչև 5 տարեկան երեխաների նախադպրոցական կրթության ապահովում միջոցառման իրականացման նպատակով պայմանագիր համար 4 N 1238 գիծ 1201 25 թվականի կազման։ Բյուջեի գործառնական և տնտեսագիտական դասակարգման հոդվածներում կատարվել են հետևյալ փոփոխությունները։ Բաժին 4 խումբ 5 դաս 1 ճանապարհային տրանսպորտից նախատեսված 211 միլիոնից 1 միլիոն պակասեցվել է 5121 հոդվածից և ավելացվել է 1 միլիոն դրամը ծառեր գնելու համար։ Բաժին 5 խումբ 4 դաս 1 կենսաբազմազանության և բնության պաշտպանություն դասակարգմանը 5131 հոդվածին աճեցվող ակտիվներ ձեռք բերելու նպատակով։ Բաժին 4 2 դաս 1 գյուղատնտեսություն բաժնում կատարվել է ներհոդվածային փոփոխություն, այսինքն 4239 հոդվածից պակասեցվել է 500 հազար դրամ, ավելացվել է 4241 մասնագիտական ծառայություններ հոդվածին անասնաբուժական ծառայության համար։ Երկարաձգվել է ոնց որ պայմանագիրը, հա, պայմանագիրը երկարաձգվել 3 ամսով, գումար չունեինք, այդ փոփոխությունը դրան է վերաբերում։ Եվ մանկապարտեզին, ինչպես ասեցի, այն հոդվածով, որ տվել են, պետությունը տվել է հատուկ սուբվենցիա ընթացիկ ծախսերի համար, ավելացրել ենք մանկապարտեզի հոդվածով 4637 հոդվածի 7.692.000 դրամ։ Իսկ պահուստային ֆոնդից համաձայն համայնքների պահուստային ֆոնդի 4891 հոդվածից հոդվածի վրա ավելացրել պակասեցրել ենք պակասեցրել ենք 4.500.000 դրամ և ավելացրել ենք 4221 հոդվածի հիմք ընդունելով Աշոտ համայնքի ղեկավարի 9 4-րդ ամիս 25 թվականի թիվ 47 կարգադրությունը Աշոտ համայնքի ավագանու անդամներին փոխհատուցում հատկացնելու նպատակով։ Այսքան փոփոխություններ։ 4 հարկի հետ կապված։ Լսում եմ։ Դիք, այսինքն, Տիկին Հարությունյան, մարտին եղավ, չէ՞, ավագանու։ Այո։ Որոշում է քվեարկեցի։ Այսինքն դուր բանը, մարտից կնստի, ապրիլից կնստի, մայիսից կնստի, Բա, կարգադրությունը եղել է, համայնքի ղեկավարը կարգադրել է, որ պահուստային ֆոնդից պիտի հատկացնենք ու Ես հասկացա պահուստային ֆոնդից, այսինքն եթե Բյուջեով ես չեմ ունեցել այդպիսի տող։ Հիմի պահուստային ֆոնդից կուտա, բայց ես չգիտեմ, մարտինը, երևի մարտինը մեր մոտ թղթերը արդեն ուղարկած է, մարտին պիտի տանք, որտեղ ավագանի որոշումը մարտի մեջն է եղել։ Ես ուրիշ բան ուզում, ես չեմ ասում, այդ պահուստայինից կուտա, ֆոնդից կուտա, Դե պիտի գիտենաք, չնախատեսված ծախս է։ Դուք հարցից հետո հարցը կբացվի, սկզբից այդ հարցը տան, եթե դուք պատասխանես, ես հավանաբար всё, դրա հարց չծագի։ Ահա։ Այսինքն, եթե մարտին որոշում է կայացվում, ասենք պիտի Փոխհատուցում տա։ գումարը պիտի հա, Այո։ տրամադրեք։ Եթե ավագանու որոշումը ասենք եղել ունեցել, այսինքն ուժի մեջ է, չէ՞։ Այո, ավագանու Այսինքն, որոշումը ես ուժի կուզեմ մեջ է։ նրան, ինձ կթավա մյուսներն էլ, ձեզ էլ երախտի։ Մարտին է, նստի կտե չէ։ Հա, Այստեղ մարտի քանիսին եղել որոշումը։ Չի դե, Փետրվարին որոշվել է մարտի բանը, այս օրակարգով բյուջեի փոփոխություն, հետո գնաս։ Հա, Ճիշտ պատասխանեցիք, որ մարտը դեմ, ձեռնպատ։ Հինգերորդ հարցը Հարությունյան Արան ներկայացրեք։ Հինգերորդ հարցը։ Եռամսյակային հաշվետվություն։ Եռամսյակային հաշվետվությունը։ Եռամսյակի պլանը սեփական եկամուտների 33 միլիոն 597 հազար է, կատարողականը 26 միլիոն 265 հազար։ Սեփական եկամուտներին է վերաբերվում 78.1%։ Մարզի մասշտաբով ամենացածրը։ Ամենացածրը Գյումրի քաղաքն է։ Գյումրի քաղաքը չունի, տես իրական դու ցածր է, Գյումրի հետ էլ չես անում։ Փողը չփոխված է, 84%։ Հեռացումը որ Մտիկ վեշտ։ Անշուշտ գույքի հարկը առաջին եռամսյակը միշտ էլ վարդիկ փող չեն տա։ Հա։ Մտիկ վերջում։ Մեր սա հավաքենքը, դու քաղենքը, նոր տարվա բենակ։ Մինչև չբերեն տունը լցնեն խոտը։ Հարցի վերաբերյալ առարկություններ քննարկելու քվեարկել։ Կողմ, դեմ, ձեռնպահ, հաջորդ հարցը, վեցերորդ հարցը։ Ո՞վ է անվանախոս, ի՞նչ է անվանախոս, դե անվանախոս։ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոտ համայնքի Աշոտ մարզավանի նստվածքը անվանախոսային Ուրեմն փողոցը Ռուդակովի երկրորդ նստվածքի, Ռուդակովի երկրորդ նստվածք առաջին փակուղի մասին։ Հատվածը ձգվում է մշակույթի տան մոտից մինչև մանկապարտեզի շենքի տարածք։ Քանի որ փողոցը Շերվնդերի Մարիկի առաջարկել անվանափոխելու մասին։ Մեր տարածքում է նորից գտնվել։ Հա, հա։ Այս որտեղ դպրոցն էլ է Ռուդակով մեկ հասցե։ Դուք նպաստում եք։ Հա, հա։ Այս փողոցը ձգվում է, Այզակովի երկրորդ նպաստը ձգվում է Հուշադուտյանից մինչև հաջորդ փողոցը, հաջորդ փողոցը միջպետական ճանապարհ է, կիլոմետր դեմոկրասիա։ Ձեր առաջարկությունը։ Մեր առաջարկությունը առաջինը անվանագրում առաջին նպաստ, երկրորդը Յոթերորդ հարցը։ Ուրեմն Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոտ համայնքի 2025 թվականի փետրվարի 11-ի N 8 որոշման մեջ լրացում կատարելու մասին նախորդ մի մասնակցը, որպեսզի շատ չմանրամասնենք։ Մենք նախորդ նիստերում քննարկել ենք այս հարցը, համայնքային սեփականության հանդիսացող տեխնիկական միջոցները հողակին հանձնելու, շահագործման հանձնելու, օգտագործման հանձնելու։ Մի կարիք է առաջացել, այս գազ 31 ունենք, որ բան է տեղափոխում, աշակերտներին տեղափոխում է կանավանից ռեկախում, որպեսզի հիմնավորվի ուր ֆինանսավորումը, ուր գազի խնդիրները, տալիս ենք համայնքին շահագործման բան, հողակին շահագործման համար։ Դրա համար փոփոխություն է կատարում բանը, նախորդ որոշման մեջ։ Սուրբ կապված կարծում եմ հարց չկա։ Խնդրում եմ քվեարկել, ոտերին կողմից։ Դեմ, ձեռնպահ։ Գազ 33-ի թե գազը։ Չէ, գազ 31-ը։ 31 կոչվում է։ Հա, գազ 31։ Չէ, կարծություն է։ Դեմ, ձեռնպահ։ 31, հա։ Ինչ արել։ Չունես շրջանը մայիսի 16-ին ժամը 10:00-ին, համաձայն եք։ Այո, իհարկե։